Ես Սերոբ Մխիթարյանս ծնված 1992 թվականի ամուսնացած եմ, ունեմ 1 տարեկան երեխա։ 2012 թվականի հունվարի 30-ին դատապարտվել էի պատանեկան տարիքում չգիտակցաբար կատարած գողության համար 8 տարի ազատազրկման։ Հայտնում եմ, որ 2021 թվականի նոյեմբերի 19-ին հայտարարել եմ հացադուլ, ունեմ կուլ տված օտար մարմիններ, որը կուլ եմ տվել ԴՀՔԿ-ի աշխատակից Արայիկ Հակոբյանի կողմից ՀՀԱՆ-ՔԿՑ-ի պետ Սաատոմյանի անունից հայտնած կեղծ հայտարարության դրդապատճառով և իմ կողմից հայտարարած հացադուլի հետ մեկտեղ կայացրել եմ կրոնափոխ լինելու հստակ որոշում ու ցանկանում եմ ընդունել ադրբեջանցու կրոնը և հստակ կայուն կշռադատված ցանկությամբ դիմում եմ ինձ փոխանակեն Ադրբեջանում գերի ընկած որևէ մի հայ 18 տարեկան զինվորի հետ և փոխանակման գործողության ժամանակ պահանջում եմ, որ փոխանակումը կատարվի հանրայնացված, քանի որ չեմ բացառում, որ հնարավոր է ինչ-որ միջոցով կյանքիցս զրկեն և մարմինս ոչնչացնելով հայտնեն իբր իմ ցանկությամբ փոխանակում կատարեցին։ Այսօրվա ղեկավարները այս երկիրը հասցրել են այն մակարդակին, որ գերի ընկնելը հերոսություն է դառել։ Իմ կողմից հայտարարած հացադուլի կրոնափոխ լինելու և ինձ Ադրբեջանում գերիներից որևէ մեկի հետ փոխանակման ցանկության դրդապատճառին են հասցրել ներկայիս կառավարությունը և ՀՀ ղեկավարները, որոնք ամբիոններից բղավելով հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չի տիրում խնամի բարեկամ ասված հակաօրինական երևույթը և հայտարարում են իբր այժմյա վարչապետական կառավարման շրջանում Հայաստանի Հանրապետությունում բոլորը հավասար են օրենքի առաջ և որի իրականությունը հակադարձում է և օրինականություն և օրենքի առաջ բոլորը հավասար են և չկա խնամի բարեկամ հասկացողություն ասված այդ խոսքերը ուղղակի մտածված գեղեցիկ բառեր են, որը ասելով օգտագործում են միայն հանրության աչքերին թոզ փչելու համար։ Ուրեմն այժմյա վարչապետական կառավարման շրջանում գործում է հակաօրինական ինստիտուտացված դաժան լկտի իրավիճակ։ Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետական ղեկավարը և իր կուսակցության պատգամավորները առաջնորդվելով տրամաբանությամբ և լավ տիրապետելով այն, որ Հայաստանի Հանրապետության և հայ քաղաքացիների մի մասը մեղադրական հայացքներով են դիտարկում նախկիններին, ուստի այդ հանգամանքը օգտագործելով հանրությանը դարձրել են իրենց կողմից օգտագործվող տրամաբանական բառախաղային խայծ, որով օգտագործում են ժողովրդին և այդպես ժողովրդին են տալիս թշնամական այն կայծը, որ ունի ժողովուրդը նախկինների դեմ և այդպես ստեղծելով խառնաշփոթ իրավիճակ ժողովրդի հայացքները հակադարձում և սևեռում են դեպի նախկիններ և ընդդիմադիր ուժեր, որի արդյունքում էլ այդ ստեղծված խառնաշփոթային իրավիճակի մեջ կոծկում են իրենց կողմից հակաօրինական գործողությունները և այն ցավալի իրավիճակը, որ կատարվում է այսօր Հայաստանի Հանրապետությունում։ 2021 թվականի ընտրությունների ժամանակ գտնվելով Նուբարաշեն ՔԿ-ում երևի եղել եմ այն դատապարտյալներից մեկը, որ հավատալով Նիկոլ Փաշինյանին բացահայտ բարձրաձայն և լցված դրական էմոցիաներով ընտրել եմ Նիկոլ Փաշինյանին, որը կարող են հաստատել Նուբարաշեն ՔԿ-ի աշխատակիցները։ Նիկոլ Փաշինյանին ընտրելով ես մտածում էի, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր չի և մտածում էի, որ միտումնավոր Նիկոլ Փաշինյանին խանգարում են և թույլ չեն տալիս, որ երկիրը ոտքի հանի։ Նիկոլ Փաշինյանին ընտրելով ես մտածում էի, որ ընտրում եմ Հայաստանի Հանրապետության համար պայծառ ապագա, ընտրում եմ օրինականություն և օրենքի առաջ հավասարության եմ բերում բոլորին, արմատախիլ եմ անում խնամի բարեկամ հասկացողությունը և իմ ընտրությամբ թշնամու ձեռքը ընկած մեր հայ զինվորներին ազատելու եմ գերությունից և հետ եմ վերադարձնելու հայրենիք։ Բայց ես հիմա հիասթափված եմ իմ ընտրությունից, որովհետև ես ընտրել եմ հակաօրինականություն, իմ ընտրությամբ ավելի եմ արմատացրել խնամի բարեկամ հասկացողությունը, ես իմ ընտրությամբ իմ երկրի հայ զինվորներին գերի հանձնեցի թշնամուն ու ես իմ կատարած ընտրությամբ այսօր կրոնափոխ լինելու ադրբեջանցու կրոնը ընդունելու և ինձ Ադրբեջանին գերի հանձնելու որոշման առաջ եմ բերել և կանգնեցրել։
Որեն հայ տղեկից մեկն է, որ լցված եմ քաջասիրտ հոգով, որ հիմա թշնամու դեմ մահ ու կռիվ կտայի, ու են տղեկի մի մասն եմ ինձ համարում, որ պատերազմի ժամանակ թշնամու դեմ կռիվ տալով անմահացան, հաշմանդամ մնացին, ու են քաջ ինքնասեր տղեկի մի մասն եմ, որ հենց հիմա սահմաններում իրենց տունն են պաշտպանում, բա ուր էին պատերազմի ժամանակ ԴՔԿ-ի պետ Արտակ Սարգսյանը և նրա ստեղծած հանցավոր բանդայի աջ ու ձախ հակաօրինական ԴՔԿ-ի անվտանգության բաժնի աշխատակիցներ Արայիկ Հակոբյանը, Վարդան Մատիրոսյանը, ՀՀ գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը ու են քննչական կառույցների աշխատակիցները, էլ որ հայտաղուն էին ծեծում, էլ որ հայտաղուն էին դանակ կուլտալ տալիս, որ հայտաղու դեմ կատարված քրեակատարողական հիմնարկների աշխատակիցների կողմից հակաօրինական քրոորեն պատժելի արարքներն էին կոծքում ու բարդում անմեղի վրա ու պակասացնում էին թշնամու դեմ կռիվ տվող քաջասիրտ հոգով լցված հայ տղեկին։ 2018 թվականի հեղափոխությունից հետո կալանքս կրելու ժամանակ ՀՀԱՆ ՔԿՀ-ի աշխատակիցների կողմից կատարված անօրինական գործողությունների կողմնապահությունների դեմ իմ կողմից բարձրացրած դժգոհությունների պատճառով նրանց կողմից ենթարկվել եմ ծեծի, նվաստացումների և տարբեր բնույթի դաժան վերաբերմունքների, որից հետո ՔԿ-ի աշխատակիցները իրենց պաշտոնատար դիրքերը չարաշահելով և ՀՀ օրենքը մատների վրա խաղացնելով ու օգտվելով իմ միայնակությունից և ճարահատյալ վիճակից իրենց կողմից ինձ ծեծի ենթարկելու և մնացած կատարած քրոորեն պատժելի արարքներից խուսափելով իրենց կատարած արարքները կոտրում էին իմ գլխին և մի շարք շինծու մեղադրանքներ են ներկայացրել ինձ վրա, որի պատճառով այժմ գտնվում եմ կալանքի մեջ։ Ես 2020 թվականի հունվարի 30-ից մինչև 2020 թվականի հունիսի 15-ը գտնվելով ազատության մեջ ոչ մի հանցագործություն չեմ կատարել, ոչ մի անգամ ոստիկանական բաժին ինձ չեն տարել որևէ հանցագործության կասկածանքի համար։ Ես աշխատել եմ իմ ազնիվ քրտինքով և վաստակել եմ գումար, ամուսնացել եմ ու իմ ընտանիքիս նվիրված ապրել եմ մարդուն վայել ազնիվ կյանքով։ Ես զզվում եմ հանցագործություն բառից։ Ես վախենում եմ հանցագործություն ասված բառից և երևույթից, որովհետև ես պատանեկան տարիքում չգիտակցված կատարած հանցագործության պատճառով կորցրեցի կյանքիս տարիները և այս կյանքը շատ կարճ ա սխալ կատարելու և զղջալու համար։ Իսկ այժմ ինձ հանգիստ չեն տալիս ՀՀԱՆ ՔԿՀ-ի աշխատակիցները և իրենց կողմից կատարվող հակաօրինական գործողությունների, խտրականությունների և մի շարք այլ անօրինական քրոորեն պատժելի քայլերի դեմ իմ կողմից բարձրաձայնված դժգոհությունների պատճառով ՔԿ-ի աշխատակիցները համախմբում են և սկսում են օգտագործել օրենքը իրենց օգտին և հակաօրինական կերպով, կեղծ ձևով իրենց արդարացնում են և շինծու մեղադրանքներ են ներկայացնում իմ դեմ և ՔԿ-ի աշխատակիցներին աջակցում են ներկայիս ՀՀ բոլոր ներքին պետական կառույցները, դատախազությունը, քննչական կառույցները և այդպես պետական աշխատակիցները մեկը մյուսին օգնելով հարկ են համարում շրջանցեն օրենքը և կոծկեն իրենց համակարգի մեջ գտնվող աշխատակիցների կողմից կատարած քրոորեն պատժելի դաժան արարքները և դրա փոխարեն կործանում են ինձ պես միայնակ անօգնական մարդուն, ինչի համար։ Ես էլ եմ Աստծու զավակը, ես էլ եմ միս և արունից, ինձ էլ ա մայր լուսաշխար բերել, ես էլ ունեմ ընտանիք, ովքեր իրականում աշկերը թած սպասում են ինձ և հարկավոր եմ իմ ընտանիքին թև ու թիկունք լինելու համար։ Իմ մի տարեկան երեխան էլ հոր կարիք ունի, իմ կինն էլ ա ցանկանում իր ամուսինը կողքին լինի և ես էլ բոլոր մարդ արարածների պես մի կյանք ունեմ, իմ կյանքն էլ հավերժ չի, իմ կյանքն էլ երկրորդ անգամ չի կրկնվելու։ Նշեմ, որ թե ես, թե իմ տան անդամները բազմաթիվ անգամ դիմել ենք դիմումներով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արտուր Դավթյանին իմ դեմ կատարված
քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների կողմից քրորեն պահանջելի դեպքերի վերաբերյալ, սակայն Արտուր Դավթյանի կողմից ոչ մի արձագանք չի տրվել, որի համար այժմ ես բացահայտ հանրային տալիս եմ հաղորդում քրեական գործ հարուցելու վերաբերյալ։ Ես հաղորդում եմ տալիս Արտուր Դավթյանի դեմ, որ իմ և իմ տան անդամների կողմից իրեն ուղղված դիմումներին արձագանք չի տվել և այդ կերպ կոծկել է պետական աշխատակիցների կողմից իմ դեմ կատարված քրորեն պահանջելի մի շարք դաժան արարքներ։ Ուրեմն անդրադառնամ 2018 թվականին ես գտնվելով Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում հեղափոխությունից մոտ մի 5 ամիս հետո սկսվեց իմ դեմ դաժան վերաբերմունք աշխատակիցների կողմից։ Եղել են դեպքեր, որ անգամ հարբած աշխատակիցը եկել է և դանակ է քաշել իմ վրա և այդ վիճաբանության ժամանակ, որ փորձել եմ պաշտպանվել, անգամ կոկորդս էր դանակով քերծվել, որի հիման վրա ես և իմ տան անդամները գլխավոր դատախազին դիմում ենք ուղղել այդ դեպքի վերաբերյալ, բայց գլխավոր դատախազը ոչ մի ձևով ուշադրություն չի դարձրել և կոծկել է այդ կատարված քրորեն պահանջելի երևույթները, որ կատարվել են աշխատակիցների կողմից։ Եղել են դեպք, որ ես գտնվում էի Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում 2018 թվականի նորից բուժմասում էի գտնվում, բժիշկների հսկողության տակ պետք է լինեի։ Գալիս են քրեակատարողական հիմնարկի մի քանի աշխատակիցներ գալիս են մտնում են իմ խուծ, Ամիրյանը, մի քանի հոգի, անունները չասեմ հիմա, սենց չեմ հիշում, գալիս են մտնում են իմ խուծ և ասում են, պատրաստվում եմ, որ տեղափոխվում եմ ուրիշ տեղ, ասում եմ ինչի համար, ախպեր, ես բուժմասի վրա եմ էլի, ասենք, ինչի համար, ես իմ ինչ, ասում են պետի հրամանն է, և տենց ես ասում եմ չեմ գալիս և իրանք բռնանում են իմ կամքին և իմ կամքին հակառակ իբր ֆիզիկական ուժ են գործադրում իմ դեմ, բայց ինչ ֆիզիկական ուժ, իրանց ֆիզիկական ուժ գործադրելը խոմ ծեծել չի, խփել արյան, բաց արյան վերքեր, արունահոս արունահոս վերքեր էին վրես առաջացրել, աչքիս այս կողմն էին բացել, ճակատս էին բացել, ու դեպքերի վերաբերյալ դիմում եմ ներկայացնում, անգամ հացադուլ եմ անում, բայց տենց ոչ մի բան, ոչ մեկ ոչ արձագանքում է, ոչ մեկ ոչ մի բան չի անում, հələ ավելի են դաժան վերաբերմունք ցույց տալի, ավելի են ինձ ճնշում, որ չբողոքեմ։ Հիմա այդ դեպքերի վերաբերյալ ուղարկել էին քննչական Էրեբունի դեպքերը, այդ աշխատողները վաղ հետո միավորվելով իրար, փորձելով իրաց պատասխանատվությունից խուսափեցնել, իմ դեմ շինծ ու մեղձ մեղադրանքներ էին առաջադրում և ուղարկել էին քննչական և ուղարկելով Էրեբունի քննչական բաժին, քննիչները գալիս են իմ մոտ, քննիչների մոտ ոչ բացատրություն եմ տալիս, ցուցմունք եմ ուզում տամ, ու կատարվածի դեպքերի առթիվ անգամ հիմնավոր ապացույցներ եմ ներկայացնում, բայց ոչ մեկի հեշվեջը չի, կոծկում են, թաքցնում են այդ ամեն ինչը, ու տենց դրան բանի տեղ չդնելու իմ վրա են քրեական գործ հարուցում, որի վերաբերյալ այժմ համ քննիչի, համ այդ աշխատողների վրա հաղորդում եմ տալիս, որ իրենց կողմից կատարած քրորեն պահանջելի արարքների համար իրենց պատասխանատվության ենթարկեն և թող գան ինձանից բացատրություն վերցնեն և ես մանրամասն պատմեմ այդ կատարված ամեն ինչը և թող բազմակողմանի, լրիվ, օբյեկտիվ, լիարժեք քննություն կատարեն, ոչ թե խնամի բարեկամ խաղացնեն,
բան աշխատողը պետական աշխատողը պետական աշխատողին պահի, չհասկացա։ Հիմա դրա պատճառով էլ ես այսօրվա դրությամբ հացադուլ եմ արել ու պնդելու եմ ու իմ հացադուլից չեմ դատեցնելու միջև ինչ չուղարկեն Ադրբեջան, մի հատ գերու հետ փոխեն, այդ համ Ադրբեջան, ավելավ այդ համ Ադրբեջան մնդե մնամ, քան ստե մնալով սենց շարով կեղծիքով կյանքս կործանեմ։ Դե եկեք պարոն Փաշինյան, դե հրամայի ազգային ժողովի պատգամավորներ, որ պարոն Փաշինյանի, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներն եք, հրամայեք, թող բազմակողմանի, առանց կողմնապահության, առանց խնամի բարեկամ խաղացնելու, առանց հաշվի առնելու, թե ով է օրենքի աշխատողա, թե դատապարտյալա, թե в общем ինչ-որ մեկ այլ անձա, թող օրինական քննություն ձեռնարկեն ու պատժեն։ Դե ցույց տվեք, ես այն ասեցի, ձեզ ընտրելով հավատացել եմ, բայց այսօրվա դրությամբ եկել եմ դեմ եմ առել ուրիշ մի հատ երևույթի։ Նշեմ նաև, որ 2020 թվականից գտնվելով կալանքի մեջ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պետ Գերաս Գևորգյանի կողմից եւ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի օրվա հերթապահ պատասխանատու Դեպենկա Վանացով Ղազարյանի կողմից եւ իր աշխատակիցների Վանացով Ղազարյանի հերթափող աշխատակիցների կողմից իմ նկատմամբ բռնություններ են կատարվել, շատ լուրջ քրեական քրորեն պատժելի արարքներ են նրանք կատարել, սարքել էին բիզնես կենտրոն, որի դեմ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի աշխատակիցները հասկանալով եւ գալով ինձ եկան ինձ հետ խոսալով փորձում էին ինձ օգնել, մնացել էին էլ երկու հոգի օպերատիվ բաժնի աշխատակից Վարոսյաններ եւ իր առաջի օգնական Էմին, որի ազգանունը չեմ հիշում, եկան եւ ինձ փորձում էին օգնել եւ տանան Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ եւ այնտեղ խոսալով հետը, в общем, իրավիճակը պատմեցի, ասեցի, որ ինչի համար էին փող ուզում ինձ, ինչի հիման վրա, հետո որ իմ հալազատներին ասում էի, հալազատ կլներ, բարեկամ կլներ, ծանոթ կլներ, в общем, ասում էի հերրախոսներ էին բերում, թողնում իրանց ասած տեղը Բերթի մոտերը, Վանացովներ գնում վեգալում էր, բերում տալիս էր ինձի ու փողեր էր պահանջում։ Այդ դեպքերի վերաբերյալ օպերների հետ խոսալուց հետո օպերները հասկացել էին, որ ինձ էլ ճնշում են, եկան տենց խոսացինք, փող էի պարկ մնացել Վալանցովին, Բերթի պետի Գերասի հետ ինձի ճնշում էին։ Ու տենց այդ դեպքի վերաբերյալ, որ օպերատիվ բաժնի աշխատողներին պատմում եմ, օպերատիվ բաժնի աշխատողները հատուկ հնչական ծառայություն են ուղարկում, հատուկ հնչական ծառայություններից էլ են իմ մոտ մարդ գալի, в общем, ինձի համոզում են այդ քնիչը, որ в общем Գերասի, в общем, որ ինձի, այսինքն համ համոզում են, որ в общем թարգեմ, համ էլ հասկացնում են, որ վատ կլինի իմ համար։ Ու հետո մարդիկ են եղել, որ в общем Գերասը ասել են, որ Գերասը վարչապետի դեմ դիմացի դռնեդուր բանն է եղել, հարևանն է եղել։ Առաջ պարոն Նիկոլ Փաշինյանը որտեղ որ բնակվել է, ինչ վարչապետ դառնալ է, այդ շենքում նույն շենքում են բնակվել ու իրար դեմ դիմացի հարևաններ են եղել ու в общем ասում էին հեսա վարչության պետ է դառնում Գերասը նայի վատ չլինի քո համար, բան sense վախցնելով в общем հասան նրան, որ հիմնավոր ներկայացրածս փաստերը ինձ ստիպելով չթողեցին, в общем քննությունը կարճեցին։ Եվ ես գալով Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի հետ իմ վրա ճնշումներ սկսան գործադրել ու պահանջում էին, պետը պահանջում էր, որ ես դիմում գրեմ, որ ասեմ իբր այդ ամեն ինչին ստիպել են օպերատիվ բաժնի աշխատողները Վարոսյանն ու Էմին, որոնք որ ինձ չէին դրդել ու իրանք լավ ազնիվ մարդիկ էին եւ իրոք սրտանց ուզում էին ինձ օգնել, չնայած պետը տենց ինադուին դեմ տենց բաներ արեց, դաժան վերաբերմունքներ, անգամ Վարանցովի հետ, Վարանցովի սմենին, Վարանցովի իր հսկիչներին, աշխատողներին հրամայեց իմ հանդեպ ինադունձի դուռը չէին բացում, որ ես դուրս գայի, պռագուրկա գնայի, միտումնա որ ինձի в общем
հասցրել էին մի հատ վատ վիճակի, հոգեբանական ընձի կոտրել էին, որից դրկված իմ խցում եղած դանակով, գործիքներով դուրն էի փորձում կտրել ու այդ միջոցով դուրս գալ, վատացել էի, ճնշումս հելել էր, ոչ պարագուլկային թողում, ոչ էլ բժիշկ էին կանչում, ու տենց մի քանի դեպքեր են եղել, որ ուլեմ տվե ասեղներ վարանցովի սմենին ինձ փրթել են, մտենց թողել են կամերում, մնացել են ոչ մի օգնություն ցույց չեն տվել։ Ու ինձ ստիպեցին, հետո այդ իրավիճակը ստեղծեցին, անգամ բան կանչեցին։ Այս ՀՀԱՆ-ՔԿՑ-ի այդ ուժերին կանչեցին, եկան մասկեքով ընձի կամերից բեկալան ես իմ ինչ տենց գլխիս ոբշեմ միտումնավոր բաներ էին ուզում սարքեին ու իջեցրեցին կարսեր մեկուսացրեցին ընդուցել եկան ասին պետ ասում եմ դիմում գրի հենց հիմա ծրարի մեջ բայց ծրարը մի կպցել է ուղարկի ու տենց դիմումներ գրի դատախազին բանին բանին Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկների ծառայության պետին, որ իբր ինձ ստիպել է օպերատիվ բաժնի աշխատող Վարոսյանը ու Էմին, որ ես ստից այտենց բաներ պատմեմ իրանց, բայց իրականում եղել էր ու այդ մարդիկ ինձ չէին ստիպել, իրանք ուզում էին օգնեին, բայց պետը խուսափելով ու վախեն բան անելով, իրանց պրծացնելով այդ ամեն ինչից այտենց դիմումներ էին ուզում բեկալեի, համ ասեց իմ անունով գրի, համ գրի Ղազարյանի անունով ու դեպենքի միջամտությամբ գալի վեկալուն տանում էին, եկան վեկալան տարան պետը կարդաց, բերից դեպենք էին նմել ասես դե կապսերա տանենք ուղարկենք ու դրանից հետո ես եկա դատապարտյալների հիվանդանոց ու անցնում մի քանի եկա ժամանակ երեկոմից գալիս են Էրեբունու քննիչներից ինձ ասում են մեղադրանք են առաջադրել, եկել ենք բացատրել, ասում եմ ինչ մեղադրանք, ասում որ իբր ես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում այդ Վարանցով Ղազարյանի սմենին իր աշխատակիցների դեմ բռնություն եմ ուզեցել գործադրեմ դանակով մատ ու շար լրիվ շար են արել այդ ամեն ինչը նախ բանը իրանք ընձի բանը ոբշեմ կազմակերպած շար էին արել միջև այդ ընձի այտենց իջացրել էին կարծեր դիմումներ էին ուզում գրեի ու դրանից հետո գալի տես բան են ասում ես քննիչներին ասում եմ դες բան չի եղել բայց գնացեք հետո գաք էլի հիմա լավ է չեմ ասում քննիչները գնում են ու չեն գալի ու մի քանի վաղ տանցումից բերում են մեղադրական եզրակացության են ծանոթացնում որ մեղադրական եզրակացությունով ծանոթացել են անգամ քննիչները միտումնավոր շուշուտ տեսեք չեկան ու բացատրություն չվեկալան չթողեցին որ ես գրեմ պաշտպանեմ ինձ իրականությունը պատմեմ իրականությունը բացահայտեմ ասեմ խի որ նրանք պատասխանատվություն չկրեն այս ինչ տեսնում եք ինչա կատարում եւ սրա վերաբերյալ հիմա Համեդ քնիչի համ իրենց կողմից շինծուկեր մեղադրանքների եւ կատարված հակաօրինական որ սարքել էին բիզնես կենտրոնում ինձ փողի համար ճնշում էին փող էին ուզում ու լիքը փող են փոխանցել որի հաշիվներ ունեմ դրա համար հիմա եւս տալիս եմ հաղորդում դե հիմա թո Հայաստանի Հանրապետության ղեկավար պարոն Փաշինյանը կարգադրի գան այս իմ տված ամեն մի հաղորդումների վերաբերյալ լիարժեք օբյեկտիվ եւ բազմակողմանի առանց կողմնապահության նախաքննություն սկսի եւ պատժեն օրենքի առաջ հավասար պատժեն բոլորին եւ նաեւ անդրադառնամ դատապարտյալների քրեակատարողական հիմնարկում կատարված երևույթին հիմա ասեմ իմ կողմից հայտարարած հացադուլի եւ կրոնափոխ լինելու եւ ադրբեջանցու կրոնը ընդունելու որոշման կայացնելու Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետական կառավարման ղեկավարի հանդեպ հավատս կորցրած եւ Հայաստանի Հանրապետությունում կատարվող հակաօրինական գործողությունների եւ հիմնավորելու այն փաստերը, որ այսօրվա դրությամբ ավելի արմատացված դարձած խնամի բարեկամ իրագործվող եւ օրենքի առաջ անհավասար գործող իրական փաստերի առաջ ինձ կանգնեցրած պատճառն են դարձել ՀՀ գլխավոր դատախազը ՀՀ Հայաստանի Հանրապետության քննչական կառույցների այն քննիչները, ովքեր կոծկել են գործը, փորձել պաշտպանել են պետական աշխատակիցներին հակաօրինական քրորեն պատժելի ձևով, որի համար քրորեն պատասխանատվության պետք է իրանց ենթարկեն ու հաղորդում եմ տալի թողան ես մանրամասնեմ այդ ամեն ինչը
Եվ ԴՀՔԿ-ի պետ Արտակ Սարգսյանը, որ լինելով հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար Սասուն Խաչատրյանի արունակիցը, հակօրինական կերպով փորձում են կոծկել սույն թվականի նոյեմբերի 3-ին ԴՀՔԿ-ում ԴՀՔԿ-ի աշխատակիցներ Արայիկ Հակոբյանի եւ Վարդան Մարտիրոսյանի կողմից ինձ ծեծի ենթարկելու պատասխանատվություն կրելուց։ Նշեմ, որ սույն թվականի նոյեմբերի 15-ին ՀՀԱԾ քննչական դեպարտամենտի քննիչ Բ. Համբարձումյանի կողմից հարուցվել է թիվ 58-23-18-21 քրեական գործը, որով մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 308 եւ 309-րդ հոդվածի 2-րդ մասով եւ կայացրած քրեական գործը ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտեին հետագա նախաքննություն իրականացնելու նպատակով։ ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ առաջին մասով եւ 309-րդ երկրորդ մասի հոդվածներով հարուցված քրեական գործով նախաքննության իրականացումը հակակոռուպցիոն կոմիտեի ենթակայության տակ չէ եւ այն, որ ինձ մի քանի անգամ տարբեր հանգամանքներով փորձել են համոզել, որ բողոքս հետ վերցնեմ եւ լավ իմանալով ԴՀՔԿ-ի պետի շահագրգռվածությունը, որ հակաօրինական կերպով փորձում է քրեական գործը կոծկել եւ Արտակ Սարգսյանը լինելով Սասուն Խաչատրյանի արունակցական ազգականը եւ այս քրեական գործը գտնվելով հակակոռուպցիոն կոմիտեի ենթակայության տակ չի կարող լրիվ օբյեկտիվ եւ բազմակողմանի քննություն իրականացվել, որն էլ ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում տիրում է հակաօրինական քաոս։ Ոնց կարող է նայեք էլի, ինձի ծեծել են, ծեծը ուղարկել են հակակոռուպցիոն կոմիտե, էլի, այդպես բան չկա, էլի, ծեծելու համար գործ չեն հարուցում ուղարկում հակակոռուպցիոն կոմիտե։ Նայեք, ուղարկել են հակակոռուպցիոն կոմիտե, տեսեք ինչ անօրինականություններ ա լինում, պարոն վարչապետ, ու դատապարտյալներս ԴՀՔԿ-ի հիվանդանոցի պետ Արտակ Սարգսյանի շատ մտերիմ են Արայիկ Հակոբյանի եւ Վարդան Մարտիրոսյանի հետ։ Եվ նրանց կողմից ինձ ծեծելը փորձում է կոծկի ու ինտուննա որ տեսեք ինչ հակաօրինականություն ա տիրում այս երկրում, ուղարկել են հակակոռուպցիոն, որտեղ ասում մի Խաչատրյանն է, Արտակ Սարգսյանի ազգականը, որն դե հասկանալի է, որ ինչի համար են ուղարկել են, դե որ Արտակ Սարգսյանի եղբայրը Սասուն Խաչատրյանը այս գործը իրենց օգտին կոծկի, ծածկա դմփոցանի ու կեղծ մեղադրանքներ ներկայացնի իմ դեմ ու ԴՀՔԿ-ի աշխատակիցների օպերատիվ բաժնի աշխատակիցների դեմ, որը որ իրանց ցանկություններ ինձ եկի համոզում էին, որ ես էլի շարբան, կեղծ մեղադրանքներ ներկայացնեմ իրանց դեմ, դրա դիմաց ինձի ոսկի ցեպ էին խոստանում, տարբեր բաներ, անգամ իրենք չեն հարգում իրենց աշխատողներին։ Այսօր այս կեղտոտ հակաօրինական աշխատողները մեկը մեկի բարեկամը լինելով, այն նորմալ են, որ բարեկամ չունեն, այդ աշխատողները, որ բարեկամ չունեն օրինական ձևով են իրենց սպանում, դրանց դեմ են աշխատում, ուզում են դրանց չգիտեմ վնաս տան հանեն, իրանց ձեռ չի տալու, ես ամեն ինչի վերաբերյալ ես հաղորդում եմ տալի պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյան, խնդրում եմ, դե դուք ցույց տվեք, որ օրինական ասվածը ձեր կողմից այդ իրականությունն է, դե ասեք թող գան բացատրություն վերցնեն, անգամ դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում տեսուչ գոռը, որի ազգանունը չեմ հիշում, ափսոս որ չեմ հիշում, էլի այդտեղ են լինելով պատերազմի մասնակից, իսկականից որ մասնակցել է, ստից չի գնացել ես իմ եկե ասելա պաստակցել եմ, իսկականից ինքը մասնակցել է իր խմբով, արուն ա տվել, այդ մարդուն չեն հարգում, էլի, այդ մարդու դեմ են, չգիտեմ ինչեր անում, էլի, որոնց մասին ես օպերատիվ բաժնի աշխատակիցներին հայտնել եմ։ Իսկ ես իմ կողմից հայտարարած հացադուլը չեմ դադարեցնելու, ես հոգնել եմ, ես իրոք ուզում եմ ինձ Ադրբեջանում գերիներից որևիցե մի գերու հետ փոխանակեն, ես գնամ ընդե, ինձ հասցրել են այն վիճակի, որ ես կրոնա փոխեմ ուզում լինեմ եւ ընդունեմ ադրբեջանցու կրոնը, всё, դե հիմի դրան համապատասխան ինձ в общем ուղարկեք Ադրբեջան, տվեք ադրբեջանցուն եւ ին փոխարեն մի հատ հայ 18 տարեկան գերի վեկալեք։ Ես իմ կողմից հայտարարած հացադուլը չեմ դադարեցնելու, միջև որ սրանց չգիտեմ, ես հակաօրինականությունների դեմ իրականում չգործի էլի օրենքը,
օրենք ասված է, էլի, իսկականից օրենք է, էլի, այս Հայաստանում օրենքը չգործի, ես հաղորդում եմ տալիս ամեն ինչի վերաբերյալ եւ իմ կողմից հայտարարած հացադուլը չեմ դադարեցնելու նշած հանգամանքների վերաբերյալ միջև չկատարվի իմ կողմից նշված, в общем, այդ ինչ որ նշել եմ, միջև որ չկատարվի